Հոմի Բաբայան մանկաբարձի, Քոլոլյան նախագրթարանի եւ Լափոյան երկրորդական վարժարանի 2024-2025 տարեշրջանի բացման հանդիսությունը դեղի ունեցավ սեպտեմբեր 9-ին Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ, որ մեր մասեր կներկայացնենք ցեզի։ Հոմի Ռուբինա Մանգամսուրի, Բաբայան Մանգաբարձի, Քոլոլյան նախագրթարանի եւ Լափոյան երկրորդական վարժարանի դնորենության եւ անձնագազմի անունով բարի վերամուտ եւ բարի քալուս կմաղթեմ ձեզի։ Բարի եկածեք մեր վարժարանի 46-րդ բացման արարողությանը։ Good morning, dear students, staff and guests. I welcome you all as we kick off ARS Armenian Private School's 46th academic school year. Մեր վարժարանի վերամուտներուն միշտ հարգ է հիշել մեր անցյալեն ներկա նվիրյալ անձնագազմի եւ գրթական մարմնի անդամներուն, գամավորներուն եւ դպրոցին քաչալեր հանդիսացած բոլոր հայրենագիտներուն գադարած զողությունները, որոնց շնորհիվ է որ դպրոցը կշարունակի գանկուն մնալ այսօր։ Անցած ամռան մենք կորսնցուցինք մեր վարժարանի սյուներեն մին Քոլոլյան նախագրթարանի բարերար դիգին Արմենուհի Քոլոլյանը, որուն քաչալերանքն ու ներգայությունը միշտ կվայելենք մեր վարժարանի բոլոր ծերնարկներուն, նամանավանդ դպրոցի վերամուտի բացման արարողությանը։ Մեր վարժարանի հանդեպ ունեցած իրեն անհատակ սիրո ուժը մինչև օրս սկալի է եւ գշարունակե ծառայել որպես օրինակ մեր բոլորին համար։ Մեր ժողովրդի եւ հայրենիքի ապրած դժվար օրերուն գրկնակի կարևոր դառնա հայ վարժարանը գանկուն եւ ծաղկուն բահելը սպյուրքի մեջ։ Եթե շատեր կքննադատեն սպյուրքը եւ գահամարեն անոր դժվարություններն որպես անխուսափելի ճակատագիրը, մեր վարժարանի հիմնադիր դնորեն բարոն Մարկար գրած էր պատասխան. Ես ճակատագրին հավատացողը չեմ, երբեք չեմ եղած, բայց խոր հավատք ունիմ ասկային դաստիարակության եւ ասկային ինքնագիտակցության վրա, որուն արմատները կտեսնեմ հայտբրոցին, ասկային հայկական միջավայրին եւ հայաթրոշ ընտանիքին մեջ։ Սիրելի հայրենագիտներ, շնորհիվ նվիրյալ գրթական մարմիններու, դնորեններու, ուսուցիչներու, բարերարներու եւ գամավորներու, մեր վարժանանը կշարունակի ծաղկել եւ կորձաթրել իր առաքելությունը։ Հայրուրավոր շրջանավարտներու արցանակրած հաջողությունները թե համանքային, թե անձնական գյանքերներս, փաստ է, թե այս վարժարանը կշարունակե միշտ մնալ հավատարիմ իր առաքելությանը եւ կներկայանա որպես լավագույն վարժարանը այս նահանգի հայ աշակերտին համար։ Այսօրվա դիրապետող դակնաբալի օրերուն ի վերջո ինչպես պահել հայրենիք, ինչպես պաշտպանել հայտատ, ինչպես կոյադևել եւ զարքանալ որպես հայ այս հայագուլ աշխարի մեջ։ Պատասխանը հայրենասեր եւ ասկանվեր երդասարտներ պատրաստելով
որուն ի շահ պայքարին հայ վարժարանը կներգայնա որպես կրվան։ Պետք է համոզվիլ, որ առանց հայաբահբանման ի շահ անողոք պայքարի այսօր չգա ապակա մեր ժողովրդին համար։ Միասին այն բոլոր ուժերով, որ օժտված ենք որպես Թորոնտո հայ քաղուտ, պիտի շարունակենք պատրաստել օրինագելի սերունդներ։ A big thanks to our dedicated teachers and staff, thanks to whom our students learn and grow in a safe and caring environment. We see the committed and selfless efforts of our teachers every day, and their innovative spirit is truly inspiring and contagious. We cannot wait to see our students enjoy yet another academic year. Մեր վարժարանի աշխատակազմը պատրաստ է ծառայելու մեր աշակերտության, որպեսի շարունակենք տեսնել մեր հայ զավակներուն զարգիլը։ Ուժ և գորով գմախտեմ մեր սիրելի անձնակազմին և հարադև հաջողություն մեր աշակերտներուն։ Շնորհակալություն և բարի տարի բոլորին։ Հոմի Ռուբինա Մանգամասյուրի, Բաբայան Մանգաբարդեզի, Քոլոլյան նախագրթարանի և Լապոյան երկրթագանի գրթական մարմնյանունով բարի կալուստ կմախտեմ ցեզի մեր դպրոցի 46-րդ ուսումնական դարեշրջանի վերամուդին։ Այս դարեշրջանին բարի կալուստ կմախտենք 670 աշակերտներու և 75 անձնագազմի անդամներու։ Դարվե դարի մեր վարժարանը կհաջողի իր առաքելության մեջ մեր հայ աշակերտներուն չամփելով քերազանց ուսում, դիբար նկարակիր և ասկային գիտակցություն մեր թբրոցի ապահով և ընդանեկան միջավայրի մեջ։ Սիրելի ծնողներ, բարեկամներ և ասկային ներկայացուցիչներ, շնորհակալություն կհայտնենք ցեզի ձեր մնայուն բարոյական և նյութական աջակցության և ձեր ցուցաբերած հավատքին մեր ասկային վարժարանի առաքելության։ Հաջող տարի կմաղթենք բոլորին։ Good morning, students, parents, teachers, school administration, donors, and guests. As a representative of the ARS Ռուբինա Nursery, Babayan Kindergarten, Kololyan Elementary, and Lapoyan High School Board of Trustees, it is my honor to formally welcome you as we kick off the 2024-2025 school academic year, the 46th year in the history of the ARS Armenian Private School. It is so great to see all of our new and returning students, teachers, and parents as we mark the school's 46th academic term. As a school community, this year we are welcoming 670 students and 75 faculty and staff. We look forward to another successful school year where our students will strive to do their best in their academic and social activities while thriving in a safe and nurturing community environment. Dear parents, guests, and community leaders, our sincere thanks and appreciation go to you for your continued support of our school. Let's continue to support each other as the special school community and make this another successful year. Thank you. Shnoragaltun. Սիրելի ուսուցիչներ, դու գրթության և դասներակության սահմանը վահել մեկ, ինքնատիպ առաքյալներ և նվիրյալներում կենդանի օրինակներ, սեր և նայն արժեքներ սերմանեցեք աշակերտներում սրտերում մեջ, մտածել սովետ ձեկամանց, միշտ գրթության ճահը վար պահեցեք անում ծոգիներում մեջ, որպեսի արժևորվին և արդյուկ կան ձեր ցանած բարի սերվեր։ Թողածված Աստծո օրհնությունը միշտ անբարաս մնա ձեր կյանքի մեջ, իսկ Սահակ Մեսրոպյան անգուտրում ոգի առավել զորացնե ձեզ այս առաքելության մեջ։ Հրգիա Մեսրոպ, Հրգիա Մեսրոպ,